Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում։ Ռևյուն է ծրուցակից է սկս callback-ական գործիչ Ռոբի Հակոբյանը։ Շնորակալ ենք, պարոն Հակոբյան, հավերն ընդունելու համար։ Պարոն Հակոբյան, ամեն անգամ երբ անդիմությունը փողոցային պայքարը ապալում է եւ փողոցում այլևս դժգոհ հատված չի լինում, Նիկոլ Փաշինյանը հանդես է գալիս կամ մամուլի ասուլիսով, կամ հարցազրույցով հերթական հartzազրույցը Փաշինյանը տվեց 3, երբ փողոցային պայքարը դադարեց գույություն ունենալ։ Մեկ ու կես ժամ խոսեց, ինչպես ինքն է սիրում ասել, խոսեց ժողովրդի հետ։ Ինչ ասաց այս 1.5 ժամվա ընթացքում, այս հartzազրույցի գլխավոր ասելಿಕೆಯ ոռն էր եւ այն ումեր ուղված Ներքին թե Արտակին գլսարանին։ Բարև ձեզ շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, խոսեց ամեն ինչի մասին եւ ուացեր եւ ներսին եւ դրսին եթե ինքը պատասանեմ բայց որովհետեւ միանգամից Երևանի քաղաքապետի ինդրություններ միանգամից եթե բարոկանի երկար խոսեց այդ մասին ես որ հանգամակների մո բարոկանի ծանոթեի խոանոցին թե ինչպես դերյունեցան ինդրությունները ավաղանին ինչպես ընտրվեց եւ այլն այսպես սինխրոն զուգահեռ հավիմատումի իմ տեսածը եւ այն ինչը լսում եմ գիտեք որս եմ ցեվակերpel Գերակայում էր սուտը դեմագոգյան կեղծիկը այն ինչ վերաբերում էր Երևանի ավագանուն դուրությունների եւ քաղաքապետի դուրության որովհետեւ գիտեք միայն այն փաստը արտուր Չախոյան հա Չախոյան այո ի միջալույց դա հայտնություն էր այդ յերիտասարդային զամար որովհետեւ մի ամբողջ սոցիալացիա մի ամբողջ ինչ-ի ֆրակցիայի աշխատանքի կատարում ինքը իր անձով Եթե հիշում եք այդ նախնդրական փուլում, որտեվ ինչեմ սա հիմա հիշեցնում, որտեվ ժողովրդավարության հ 않տանակ դիտեց ցեղախության բար ու օրգանականություններով հախտեց ժողովրդավարությունը, որով հետեւ 150 զայնը որոշեց այդ ընդդերաների ելքը այ եթե լինեինք ոչ ժողովրդավար կլիներ բոլորին այլ առիշտ։ Ես շատ ուրախ եմ սա այլ կեց սա, հա։ Այո, ակինի արդյուն է ուրեմն, բայց տես կարծս ինչին է վերաբերում։ Ա, եթե հիշու՞մ եք այդ երիտասարդը Արտուրը նորքի զանգված մի հանդիպում էր, պետք է որ տեսած լինեիք։ Այո, այո։ Մոտ 800, հա, հավաքված ներկային, որից 750-ից ավելին Արտուրը ճշտեց, որ սուղակի պարտադրել են որ կան այդ հավաքին, եւ հետա որն էր, որտեղ ինքը Երևում է ամենաշավ խանուց տիրապետում է Արտուրը։ Ինտերյերի մի ասել էի, որ կգա կխմբերով կկاگնենք, որ տեսնենք, որ խումն է եկել, օրինակ եթե այնտեղ ներկայանում են, ասենք մենք Տորքանգերջ, գիտեմ, սպորտային բազայի ինչ է։ Մենք հիշում ենք տեսանելի փոփոխություն, ցուցակով պլյուս-մինուսային անում, ովեր ներկա։ Դպրոց, մանկապարտեզ եւ այլն։ Եվ երբ իրենցն էլ ասել եմ, որ կգան ստուգենք, տեսեք, անկար չբացակայեք։ Եվ հետո որ արդեն երևի գլխի ենք ան, հետևից այն երիտասարդը, որ մոնդեր գալիս ու ձեռքով ցույց եր տալիս, որ մի ասեք, թե դուք որ դպրոց եք եւ այլն։ Այսինքն, եթե այդ վարչական ռեսուրսը, որ օգտագործվեց ընտրությունների ժամանակ, եւ այսպես ասած, այս հերինակույցների կամ այսպես ասած գողական աշխարը, որը շատ ស្կզբուն խորեն, շատ լծված օկնում էր, հա, այդ քարխացիական պայմանագրին անկերծ ասում եմ խոհանոցին թերապետումը 2-3% ցանկավակի 825.000 ընտրելու իրավունք ունեցողներից Փաշինյանի կը պոն ստացել են ինքնամենի 75.000-ի ձայնը, եւ Նիկոլ Փաշինյանը դա համարում է ժողովրդավարության հաղթանակ։ Ընթամենը 9% են իրենք Երևան քաղաքում հավաքել, դա ժողովրդավարություն է թե այլ բան։ Որպես շտաբի ղեկավար մեր մարտածից ուղարկում ենք այդ հանդիպումներին, որտիսի հակառակորնական քայլերը նայęp, որ պատմում են թե ինչ է կատարում, միջալյոց կարակատիպ կանացից բետերների խումբ էր ձևավորված, որ միջդգնում էին իրենց հետ եւ մի թեթե թե բախում էր եղել։ Սարսափելի է, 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 է. եղել այդ ամեն ինչը, իսկապես գրո դրագիկոմեդիկ վիճակներ են եղել եւ ասում եմ, աղավնի ասում եմ, արաբելա գույնը, որ կարող էր հավաքել 2-3% էր։ Անկեղծ եմ ասում, որ եթե այդ ինչ որ ես տեսա, այ արտուրի օրինակը բավական է, բայց այդ նույնը խղճալ չխղճալ լաբարջի ես կாரեկցում եմ այդ երիտասարդին ինքը չի հասկանում չի գիտակցում թե ինչ խաղի մեջ է մտել Նիկոլ Փաշինյան ոչ դեอาվինյան Տիգրանին ի՞նչ խաղի մեջ է մտել այդ խաղը ինքը չի հասկանում ինչ է դա ինքը չի հասկանում հիշում եք որ նախընտրական փուլում երբ ասացին այն ծանր վիճակն էր ասացին պետության անվտանգության արցախի այնտեղ մորթում էին մեր ժողովրդին ասաց գիտեք ես եկել եմ մանկապարտեզի բանի հարցերը պետք է լուծեմ Հասկացա որ ես երիտասարդին ուղակի գայթակղվել եմ ինքն էլ չի հասկանում ուր եկնում եւ երբ երեք աշունիցի ժամանակ խոսում էր պետության անվտանգության այսինքն դարձել եմ քաղաքապետ Արամ Սարգսյանի թիմի այդ միասին որովհետեւ ապողոխ եմ պետության անվտանգության այդ ճշտումը Տակզեգնալյանն էլ ասում է ինքնիշխանության օպտին եք դարձել դրա համար ես շատ չեմ զավալվի ես ասեմ որ իհարկե դեք ծիտարելի է ընդդիմության հնարավորություն ուներ ազատվել իրենցից։ Մեկը սկսեցին իրան մեղադրել, ես ավագանուն դրույթներին ասեմ ասում, սկսեցին մեկը մյուսին մեղադրել, բայց պետք է ազատվեին։ Պետք է ազատվեին, ն մի խոսք կա, 5 րոպե պակաս բեսպիտի 1 րոպե վստահ, ասում եմ, եթե ընդդիմությունը կարողանար մի խոսքի դար եւ կարողանային ուրեմն փոխել քաղաքապետին, Շատ ճարճ է մնա քե تو հան բուշական իշխանապահություն դուք։ Ինչու ինչի խանգարեց ընդդիմությանը գալ Ձեր ասած այդ մեկ խոսքին եւ ազատվել քպական ղեկավարից։ Շատ մանրամասնների մեջ չեմ ուզում մտնել, նախ որ հայ քաղարության ծառից հայտարարել եմ դուք ինձ տվեք քոներես ընդդեմի եմ դուք ընդդիմություն կաշխատեք ինձ մոտ, սա հասկացա որ ընդհանրապես քաղաքականության այդ կապչունեցող մարդու խոսակցություն է, բայց հետագայում փորձեց իրեն խմբագրել բայց ինչպես ասում են արդեն գնացի գնացել էր բայց այստեղ որովհետեւ իսկապես ես ընդգրկված էի մի թիմում եւ ղեկավարում էի այդ շտաբը ասեմ որ այն սկզբունքը որը դրվել էր այս սկզբանը որ գնում ենք ամբողջական իշխանապողության ինչը ինձ այնպես ոչ թե գայթակղաց նա իմ principle-ներից մեկն էր որբիսի ես ղեկավարեի այդ շտաբը թե քաղաքական առումով թե բարոյական առումով այդ սկզբունքին մնաց հա մայրահայաստան դաշինքը եթե հիշում եք նույնիսկ երբ առաջարկ եղավ քաղաքապետի ընտրության հետ կապված Մենք հայտարարեցինք, որ մեզ պաշտոն պետք չի ուրիշը ոչինչ պետք չի։ Խնդրենք եկեք ընտրենք մեր խաղախապետը, այսինքն ընտրենք ընդդիմության խաղախապետը, ցավոք ճիշտ է, հետո մեջները ինչ-որ խոսակցություն եղա ոչ մայր հայաստանի, բայց բոլոր դեպքերում չեմ ուզում շատ էսպես բնութագրական խոսքերը կօպիտ լինան։ Ես կարծում եմ իր քաղաքիկյան եւ միասին այս խաղախապետը եւ մեծամասնությունը երկար կյանք ճունի։ Բավական է որ ճունի, որովհետեւ եթե եթե երեք այս թիմերը Ես գիտեմ, մի խոսքի գան կանգնեն, միանգամից բոյկոտեն եւ դրանք կանքանք չեն ունենա։ Իմեն այդպես դա հայտարարակ պարտություներ։ Խաղակա անտեր այսօր։ Խաղակում չկա իշխանություն, այն ինչ որ արվում է այսօր, թե բրիշխանություն, դա իշխանության այդ կապ չունի եւ եւ ես համ որ մի քիչ բանականությունը կհաղթի հավականու մեջ եղած ընդդիմությանը, որ կարողանան միավորվել մի բան փոխել միջով անդիմադիրները միավորվում են եւ որոշ են ինչ որ բան փոխել այդ ժամանակահատվածը Փաշինյանն օգտագործում է ինչպես անդիմադիրներն են ձևակերպում պետականակորցան քայլեր է անում օրինակ գրանադայի վերջի հանդիպումը ամբողջ անդիմադիր դաշտն ասում էր սխալ է եւ Հայաստանը հերթական անգամ հանձնում է Նիկոլ Փաշինյանի 3 հանրայինի եթերից ասում է երկու հաղթանակ է արձանագրել գրանադայում նախ այն որ եվրամիությունը հայաստանի հետ հարաբերությունները խորացնելու ցանկություն ունի եւ նաեւ այդ քառակողմ ստորագրված հայտարարությունը իհարկե Ալիևի ստորագրությունը դրատակ չկա Նիկոլ Փաշինյանի իրավունք ունի այդպես իրեն բահել Ցարմանած որևէտեւ այս 3 տարի շարունակ 5 տարին չեմ ասում 3 տարի շարունակ Ամբողջ դիմպչունը միաբերան ասում են որ գործունենք դավաճանի ճշնամու և այլի հետ եւ ընդամենը եթե թույլ է տալիս որ ինքը դերշարունակի գոյա տվել նստել այդ author-ին որը type 1 authorն է մեր պետության համար եւ ինքը գնա գրան, գրանադա հա այնտեղ տեսեք ինչ կատարվեց նույնիս միջազգային իրավունքի դատակետից ինչ որ պետության մասին բաներ են գրում այսինքն պետության մասնակցության հետ կապած ադրբեջանի մասին նա չկա նա ներկա չի Հա ես դա կարող է ինքը Հագայի միջազգային դատարանը հիշում եք, չէ՞, որոշում ընդունել է առանց դա թկած ուներ այդ որոշման վրա։ Հիմա գնացել են եւ դա հախտանակ է ներկայացնում։ Մի քիչ գներեք ինձաբար դժվար է այդ անհետությունները բացատրել, որովհետեւ դա ինչ չես գնացել այնտեղ։ Գնացել ի՞նչ հարցել, եկել է հախտանակ է ներկայացնում եւ որովհետեւ այս թիմը շատ է շատ է այսպես ոչ թիմ, ինքը մի դեմք է եւ ասում է դու ինքս պիտի աջտվես իր թիմի անդամներին եւ անհետ տագետ բաներ են ինչ որ ասեմ։ Ես լսել եմ մեկնաբանություններ, զարմանում եմ որ կարող են իրենց մի քիչ խնայեք ձեզ, ձեր մտա որ կարողությունը, որովհետեւ վստահ եմ արդիքան որ բաներ են ասում։ Օրինակ տեսեք, եթե հիշում եք Մակիամբիոնից արդորս նախարարը, հա, հայտարարել ց Ադրբեջանի, որ տեսեք ձեր Վարշաբետը ասել է, որ քաղաքացիների անվտանգությունը ապահովված է, հա, Արցախում, Ղարաբաղում, ապշելու բաներ, որովհետեւ էթնոցիդ ու մեր կատարում ավելի ճիշտ մաքշում էին Արցախը թե արցախցիների թե ամբողջ հոգեւոր մշակութային ավելի ճիշտ բառը էթնոցիդն է դա էթնոցիդ էթնոսի եւ հոգեւոր ժառանգության դուրսանումը սպանումը դա է իր տերմին ինքը մաքիամբիոնից հայտարարում է որ ապահովված է մեր Դա դեպի նամական երկիր Ադրբեջանի արդորս նախարարն է Փաշինյանի բարերով հակադարձել մեր արդորս նախարարին արդյունքը տեսնելու։ Բայց բայց ինչ եղավ։ Արդորս նախարարը լրիվ ուրիշ բան հայտարարել է, ասաց այն ինչ որ իրականում կա եւ ինձ թվում է, որ ինքը հրաժարական կտա դրանից, այդու ինքը շատ ճիշտ ներկայացրեց։ Արարատ Միրզյանը Այո, ինքը ես չգիտեմ։ Ինձ թվում է, որ որովհետեւ ասկանում եք շատ ռադիկալ ծայրահեղ տարべる բաների մասին ասված, բայց ինձ նույնը հիմք ընդունվում է վարչապետի թիվ 1, այսինքն անձի, հա, գնահատականը, եւ նրանք օգտագործեցին, եւ դա նաեւ օգտագործեցին, որ այս միջակին ասենք, այստեղ մի բան եល ավելացնեմ, տեսեք, վերջերս, չգիտեմ, ռուսական, արաբական համուլում այսպիսի մի արցանագրված մակրոնի խոսքը, որ Գրեթե Եվրոպայում, որից վերջերս հանդիպել էին, ինքը ասել է ինքնին, որ պատժամիջոցներ սահմանենք Ադրբեջանի նկատմամբ, բայց Նիկոլ Փաշյանը չհամաձայնեց, ասեց դա ավելի քսրի լարվածություն է։ Այսինքն Եվրոպան ուզում էր պատժամիջոցներ սահմանել, բայց Նիկոլ Փաշյանը չի ցանկացել, եւ որովհետեւ արդեն նախադեպը կար մակում այդ հայտարարության, այս արդեն աղավնի կասկածում են, որ իսկապես ինքը դա դրութիան տեսնել կողմնակից չեմ բայց այնիշ որ ասում է որ ինքը ծախված է Ա ասում եք Նիկոլ Փաշինյանը ծախված է Նիկոլ Փաշինյանն էլ երեք անգամ հերոստանկերությունից ներկայանում էր որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պահապան ասում էր եթե Ալիևը խոսում է 8 գյուղեր Հայաստանից ստանալու մասին ես էլ խոսում եմ Ադրբեջանից ստանալու մասին 8 գյուղի պահանջել ես եմ դնում հիմա ինչպես է ինքը ծախված Եթե ես զարմացա որ Պետրոս այդարծ տվեց հա Եթե Պետրոսարցը հետեւյալն է, շատ-շատ կարևոր է արդյոք դրա համար զարմացա էլի որ կարող է այդ արձտան ար, 17 թվականի դեկտեմբերին ԵՀԿ-ի քարտուղարությունը մի որոշում փաստաթուղթ հարաբարակեց որ սահմանազատման եւ սահմանագծման ժամանակ պետք է այնպես լինի դա որ ականեր չմնան այդ արձ սահմանների վրա որ այդագայում այդ կողմերից որոը մեկը չօկտագորցի միսի վրա բռնություն там спарналик իրականացնելու համար։ Կարծում եմ նույնիսց ցիտացի ամբողջական բանը, հա։ Դա ինչ է նշանակում, որ պետք է ինքը անկլավների մասին է արձտալիս։ Այդ անկլավները որ կան, հա, օրինակ Տիգրանաշեն, Տավուշի։ Պատկերացրեք, եթե Տավուշի, թե էդ Տիգրանաշենը տալիս ենք, հա, որ անկլավ է դիտում Ադրբեջանը։ Իրենց դա դա ական է դա պրովոկացիա է ցանկացած պահին այդտեղից կարող են արձակում իրականացնել եւ փակել դեպի Սյունիկ գնացող ճանապարհը կամ Տավուշի այդ 6-7 գյուղերը գիտեք այսինքն ամբողջությամբ զսկողության տակ է 빠հելու ամբողջ տարածաշրջանը մեր ինքս մա չեմ տալու ես էլ իմնեմ բաղաժնել չէ ինքը եթե իրենք տալիս են ենթադրենք տվել են ենթադրենք տվել են օրինակ արծովաշենի մասին է խոսքը դեմ ուզում եմ որ հասցի պատասխանը մի քիչ ուրիշ ձև անցալվի Մեզ նույն է այդ սահմանազատումը, եթե նույնիսկ տան 8 է, ես չգիտեմ ինչքանով է դա հնարավոր չէ, բայց եթե մենք տալիս ենք այդ տարածքները սահմանազատումից հետո, դրանք ցանկացած պահին ամբողջությամբ այդ տարածքները ես լավ պատկերացնում եմ աշխարհագրորեն, ամբողջությամբ զսկողության տակ են паում այդ ամբողջ շրջանը՝ Սիունիկը, Տաուշը եւ այլն։ Ցանկացած պահին այս հառնակ ժամանակներում նրանք կարող են այդտեղից հարձակում իրականացնել մեզ վրա, բայց ինչքա այստեղ ուրիշտեղ է աղավնի ինքը չի հասկանում ինքը ցավոք սրտի եթե այս երևանի ավագանու հետ ներդրության հետ կապված ներդրությունների հետ կապված կամ քաղաքապետի ներդրությունների հետ կապված ինքը այսպես էմոցիայեր գողանում դեմագոգիայով վեր զբաղվում ստոմեր այստեղ ովակի տեղիտությունն է ծույցտալիս որովհետև չի հասկանում ինչի ասում չի հասկանում որ միջազգային իրավունքներ կան միջազգային փաստաթղթեր կան որոնք դու պարտավոր ես հաշվի առնել խոսելուց ինքը ոչ միջազգային դիվանագիտական պրոտոկոլի հասկանում այսինքն ինչ ոնց ասեմ ինքը չի հասկանում նույնիսկ այդ դարձերը երե կահակին ճիշտ է դեր պետրոսը չի ասունացել որ ակաճարը ասի ես կես հարց եմ տալիս դու պատասխան ու դուր որ մարդիկ հասկանան ես էլ հասկանամ դեռ այդքան ամարծակություն չունի բայց իր արծա դրումներով կարողացավ ամբողջությամբ մերկացնել իր դգիտությունը որ է էդ հարցերի, էդ անպատանգության, էդ սահմանազատման, դրանց այդ բացարձակ կապ չունի։ Ինչfor միտեղ ասել են այսպիսի բաներ կա գնացք խոսես, բայց վստա է մի քիչ այդ դիվանագիտական խոառնուց ծառնուտ մարդիկ միջազգային իրավունքին ծառնուտ մարդիկ կծիծաղեն, երբ լսում են իրեն կծիծաղեն, որտե՞ղ չի հասկանում ինչ է խոսում։ Կասում է 86600-ը եւ 28900 դրամ երկվորյակ թվեր են։ Նպատակը հետեւյալն է՝ տալ ամենի ինչ տալ ամեն ինչ ինչ ուզում է միայն թե պատերազմ չլինի եւ կարողանալ 2980-ը պահել որովհետեւ հայտարել է դա իր համար կարմիր գիծ երեկ ինքը կարողացավ ձեզ բացատրի կամ հերոստատի գող ինչպես է ինքը դա պահելու այդտիսի հիմարությունն էր որ երեկ այդ ցնդաբանություն այդ տգիտությունը ես սպարտավոր էին այլ իմ յարթերը հաշվին նայում է ես իսկապես զարմացա եւ պետրոսին ասում շապա թե մի անգամ անպայման հրաավիրի որբիսի ամբողջությամ տեսնեն թե ինչ տգիտության էս էս կերպը Ես Կերպարը գցե սկզビス մտածում եմ որ չի գիտակցում որ իր գործնավար արդյունքում պետություն ենք կորցնում։ Էդպես էի մտածում։ Բայց հիմա մտածում եմ որ իսկապես ծախուկ երբար է։ Որևէտեւ երբ կրկնում եմ, երբ Եվրոպան ասում էթե Պանջամջոսները իրականացնեն քո ճշտամու որը քեզ իսկապես էթնո նուչած մակել է քեզ ամբողջությամբ Ղարաբաղից, հա և դու չես համաձայնվում ասում ես դավելի զարգացում կլ կբերի եւ մաքի ամբիոնից քեզ դիտում եմ որ խաղարար ես որտեպ դու գտմես որ Ղարաբաղում այդ մορթվա ժողովրդի անվտանգության ապահովված է աղբի հավատացեք ես, ես չեմ կարողանում ես չեմ կարողանում ուրիշքեր բնկալի որ կարող է կարող է այդպես լինել եւ ընդհանրապես մի բան պետք է ասեմ որ թաքենք այդ խնդրում եմ արդեն չեմ կարողանում իրեն մեկնաբանել մենք պետական մաչ մեծ հումանիտար կարծություն ունեմ։ Մեր պատմությունը շատ թիկի շохраնցին ծանոթ է։ Մենք երբեք չենք բարտվել։ Մենք բարտվել ենք մեր մեջի ծշնամուն։ Հիմա Փաշինյանը մեր մեջի ծշնամուն է։ Մեր մեջի շատ շատ դաժան ծշնամի է։ Իր կերպարը կա, մեր պատմության մեջ կա այդ։ Պետրոս Գետադարց իր կերպարի նախատիպն է, նայել Անիի բանալիները 1045 թվականին հազնես Կոստանդին Մոնոմախին, եթե հիշում եք, բայց առանց սոհերի Էս կերբարը, նույն կերբարը Արցախի բանալիները հանձնեց турքերին, մեր ճշնամուն, այդքան զոհեր։ Հիմա էլ մեր արժանապատվությունը։ մե Ձեզ հանձնել են, որ պահեմ Հայաստանը։ Շատ ներեցուղալա թե անու որ այդքսի մա։ Դու էլ հավատում ես, հա։ Հայաստանը այսօր հանել վաճարկի։ Ես չգիտեմ, չեմ ուզում այսպես մարդկանց ոչ թե նախաստեմ եւ այլն պատերազմը չօգել արդեն մեր սահմաների։ Երեք նա ասաց, որ սահմանին կուտակումներ չկար։ Իսկ ոչ մի կրակոց չկա։ Այո, մեկ կրակոց են թամենը ինչ։ Իսկ պատերազմից առաջ ինչ էր ասում։ Ասում էր Ղարաբաղը մերն է եւ վերջ։ Ղարաբաղը այն աղջիկը, որ հիմա կինը, որ հիմա բանում է Ամերիկայում դեսպան է, ամենամեծ մշ մեգա քոլիզին բացառվում է, ասում էր ինչ էր ասում, ասում էր, նայի Ալիև, կես այնպես բայի, թե չկա մոտել է մեղափողչինանում։ Այդ դրա ստերին ո՞ց կարելի է հավատալ։ Դա սրբություն չունի։ Իրը մի բան է արելում աթորը բահի։ Եվ չի հասկանում, որ ինքը շատ լավ հասկանում է։ Ինքը չի կագնի պատմության դատաստանի առաջ կամ հենց այսօր բա դատարանի առաջ, մի դեպքում, եթե Հայաստան գույություն չունենա։ Ինքը շատ լավ հասկանում է։ Նույնիսկ իր երկորյակին, որտա իշխանությունը այն ազգային ժողովի նախագահ կոչվածի, ոչ ոք չի կարող պահել իրան։ Ինքը այնքան մեծ ճշտամտություն, հանցագործություն է կատարել, որ դրան դժվար է պահել։ Պարոն Հակոբյան, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Թշնամին է։ Ամբողջ անդիմադիր դաշն Assembly Նիկոլ Փաշինյանը Հայաստանի թշնամին է, որովհետև Ռուսաստանից մեր միակ դաշնակից Կերտում է թշնամի։ Գերիկ Նիկոլ Փաշինյանը ասաց արտաքին քաղաքական վեկտոր փոխելու խնդիր ունի, Ռուսաստանի հետ հարաբերությունների փչացնելու խնդիր ունի։ ԵԱՏՄ-ն ա փոխարինելու շուկայ է մեզ համար, 102-րդ ռազմաբազանել Հայաստանից դուրսանելու որևէ իրավական հիմք չունի։ Հիմա ինչպես է մեզ ճշտան։ Ինչ որ ասում եք, պետք է ասեմ, որ սուտ է, կեղծ է դեմագոգիա է, սրփապողծություն է։ Իմա ինչ որ ասում է, սուտ է ասում։ Կարողա դրանից մի քեջ ժամ առաջ Ռուսաստանից մած զանգ եկել ասել են՝ «Նայ աշխերտ քան եք այդ մեծ քեզ պահես, դրանց անիջապես հետո դարձա»։ Ես վերջ ճանաչում եմ։ Հնարավոր է, այս հարցազրույցը նաև Ռուսաստանի հետ ծervած հարաբերությունները ինչ որ տեղ նաև մեղմելու, սուր կողմերը թուլացնելու համար է։ Որովհետև հատուկ շեշտադրում արեց արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն չի անելու։ Նայեք, ես մի քիչ այսուր որ ինչ-ի վայստեր գալում, այտեղ կննարկման է։ Իսկ դրույ Այնքան շատ եմ ռուսաստանի խանութինել ծանոթ լինելով, աշտանկի մերումը բանգամակտերի, հիմա ծանոթներքան երբեմն զրուցում ենք, ռուսաստանի ցանկացած մակարդակի ճնորի կառավարումը իրեն չի վստահում իրեն։ Եվ եթե Պուտինի ելույթը չլսեցիք Վալդայում, ինչպես էր դուք Փաշինյանից գո և շնորհակալ։ Եթե դուք այդպես եք անցալ, ես միջ այլ կերպ եմ անցալու։ Եթե դուք այդպես եք անցալ, ես այլ կերպ եմ անցալու, բայց ասեմ, մարդիկ, որոնք այդ խանութին դեռ գնացել այդտեն դպումներին մասնակցել են mm -hmm. դակլինի Վլադիվաստոկում, Սոչիում, Ռուսմոսկվայում, ուրaki եւ այնս մտ արդեն տպավորություն է, աստոք, հաղի, է նչ որ իինչոր իինչոր անհասկանալի անուղեղ մեկն է իրենց հետ արաբերվում։ Իսկ որ իրեն օկտագորցել են եւ հենց օկտագորցեն։ Ո՞վ է օկտագորցել։ Եվ աշխարի բոլոր տերությունները ովքեր այստեղ շահեր ունեն այդ թունայե Ռուսաստանը։ Լավագույնս կարողացել են օկտագորցել եւ օկտագորցում են, եւ պետք է չմեղադրել։ Ես որքիչ առաջ ասացի, մենք ոչ ոքի չենք բարտվել։ Թուրքեն հրաշալի օկտագորցում է, հա? Պատահական չի, որ երբ արծրել էին Թուրքիայի լավագույն բարեկամներից նշել էին 67% տվել էին Նիկոլ Փաշինյանին, հա? Կամ իշում եկեք, որ մեզ մոտ 10-20 թվականին շտաբը, գլխավոր շտաբը ինչ-որ հայտարարությամբ անդեցիք, Թուրքիան հայտարարել է, որ Թուրքիդա, որ ռազմական եղաշրջում իրականացնեն Հայաստանում։ Այսինքն, Արմենի քաղաքականությունը դա որոշակի իր մեջ նաև ամբարո բաներ ունի, իհարկե։ <主><主> Եթե տեսնեմ, որ մեկը կա, որը տգետ է, որը աթորապաշտ է, որը սրփապիղծ է, սրփություն ունի, որ կարելի է իրեն օգտագործել, ինչու չօգտագործեն։ Գիտեք, ամբողջ ցամնին է, որ մենք այդպես էլ չենք ուզում ընդունել, որ էս էս կերպարին մենք ենք ցնել։ Պատասխանատվությունս խոսափող մարդիկ կան, գծեցին շրջանառության մեջ, որը բդրցից বেরել դարել են մեր գլխին, եւ այլն չէ։ Ես տեսել եմ ոնց է ծամվել։ Այնպես չի, որ իսկապես Սորոս եկավ մի 기շեր կարկոց սեքսուալ, ուրեմն 기շեր անցկացրեց։ ԿՓԻ գրասենյակում եւ հաջորդ օրը ԿՓԻ գրասենյակում ծմծ ինքը, չէ, Իդ, ստեղծել ենք եւ տվել ենք տվել ենք դրսին։ Դուրս է տեսել է թե ով է ինքը, ինչ է օնակ եւ լավագույնս օկտագորցելն այ թող նայ Ռուսաստանը։ Էնպես որ որ Վալդայում ինչ որ Պուտին ինչ որ բան ասած են միուսսը ճիգտեմ որտեղ ի՞նչ ասաց։ Ասած չի եկել Արցախը հանձնելու, դա հստակ շեշտեց։ Չի կարծում, որ Փաշինյանը եկել է իշխանության Արցախը հանձնել։ ไหนինչի՞ մեջ անդիմություն է հայաստանյան, մեղադրում է Փաշինյանին։ Գիտեք, եկեք այսպես դիտենք, եթե նույնիսկ ընդունենք, որ չեր եկել հանձնելու, բայց իր քաղաքական արդյունքում, քաղաքականության արդյունքում հանձնես, դա նույնն է։ Բայց ես այսպես եմ դիտում, որ որպե՞ս ազդեցության գործակալ նրանց դիտել եմ ազդեցության գործակալը ոչ թե աշխինյանին համարում եք ազդեցության գործակալ։ Ազդեցության գործակալ, գործակալ որովհետև մենք իրեն ծնեցինք, ծնեցինք, դուրս է տեսավ, որ կարելի է այս կերպարի միջոցով հատկապես մեր ճշտամինները տապալել, հա՞։ Նախ Արցախ կարողանալ հասնել այն օրվան, ինչ այսօր այս կա, եւ կարողանալ Հայաստանի հետ հաշիվներ մաքրել։ Եթե դրեցին, եթե գիտեք, ինչ առաջացացի Պետրոս Գեդատարցին, մենք ունեցել ենք ճշտամիներ մեր ներսում, այն մեলিকների քիշեք, մեলিক Շահնազար, մեলিক Ֆրանգուլ, 엘իքան էդարցունին բաներին։ Միշտ կարողացել են գտնել այսպիսի ստահակների եւ կործանել մեր պատմությունը։ Որբիսի Նիկոլ Փաշինյանի կողմից հրճակված ժողովրդավարությունը Փաշինյանը ինքը բռնապետության չվերածի։ Պետք է շատ ակտիվ աշխատի ընդդիմադիր դաշտը։ Եթե իշխանությունը գնում է բեռնապետություն հաստատելու ճանապարով, դա պետք է կանխի ընդդիմությունը եւ քաղաքական ընդդիմադիր ուժակցությունները։ Հետևաբե՛ս հարց՝ հիմա ինչով է զբաղված ընդդիմությունը, որ Փաշինյանը շարունակում է անսասան ողել իր իշխանությունը։ 12.500 քառակուսի կիլոմետրանոց Արցախը Ադրբեջանի հանձնելուց հետո հիմա էլ արդեն խոսում է հայաստանի տարածքների հանձնման մասին։ Ինչով է ընդիմությունը զբաղված։ Գիտես, արգելա ղավնի, երբ երեկ Նիկոլ Փաշինյանը խոսում էր ժողովրդավարության մասին եւ այսպես աչքեր, ասմեր, տեսեք հեղափոխությունը ինչ արժե կը մնայուն ստեղծել, որ ես ցելեմ ընտարկում դրան եւ այլն, իհեցի ալֆրեդ Նոբելին հայտնի այդ Նոբելյան մրցանակի հիմնադիրին, որը որը շատ մարդ երի, ավելի քան 350 պատենտների հեղինակ եւ այլն, աշխարհը ինքը ինքը այսպես կարողանալ վեր ամբողջությամբ անկալել ինչ էր իրենց ներկայացնում եւ ժողովրդավարության մասին գիտեք ինչ շատ ճշգրիտ բնորոշում է տվել եթե կարողանամ շшель ամբողջությամբ ասում եմ ցանկացած ժողովրդավարություն ժողովրդավարություն վերջում ավարտվում է տականքների բռնատիրությամբ երեկ որ ինքը խոսում էր ժողովրդավարության մասին ես Նոբելիայս խոսքը հիշեցի եւ ահա հավասիկ ինք հիթումով ասում է ժողովրդավարությունը ինչը ինչի է հասցրել, որովհետեւ երբ այսօր տեսնում ենք, պիտի ք մի երկու խոսք ասեմ։ Այսինքն կարող է ազգային ժողովի նախագահը իրեն թույլ տալ իմ ու քո մյուսների, հա, հարկերի աշվին վճարող դիգնապաներին ասել բռնեք երիտասարդին, ես պետք է թքեմ իր երեսին։ Եվ ինքը օրենքի առաջ պատասխանատվություն չի կրում, եթե դատախազնն էլ գլխավորը ասում է, թե դե ինչ է եղել, որ միջանցնային հարաբերություն այդ տվյալություն չկա, կամ ինքը որ այն փողոցի ամենավերջին խուլիգանի նման եթե վարչապետ կոճվածը ազգային ժողովի ամբիոնը պղծում երբ պատասխանում է քին անդիմադիր պատգամավորի հարցին իհսում եք ինչ խուլիգան ձևակերպում տվեց եւ ինքը դերաբրումը իսկապես այստեղ արդեն խոսել որ ժողովրդավարության մասին նշանակում է նշանակում է նշանակում ինքդ քես չահրկես ուղղակի պետք է այնպես անես որ այդ ժողովրդավարության մասին խոսողներին որ առաջ քշես դատաորների հետ հիմա գալիս է 3 տարի է անդիմությունը իշխանությունը չի ահել նիմքին իրեն բաժանում է։ Դեսեք, շատ թե քիչ 3 թե 4 շատ կարևոր ուրեմն իրավիճակներ է ստեղծվեցին ամեկը 20 թվականի նոեմբերի 9-ին։ Այո, հայերենի թիպի ամենա շարժումը։ Ամենահամարժեք պահը նոեմբերի 9-ը։ Եգիտե բարդիկ մտել էին ազգային ժողով, կառավարություն, բան, ասում եմ, թող ինքն ինչով ուզեն մեղադրեն, որտեպ այդ ազգակորցան պատուհասից ազատվելու ճշգրիտ ժամանակն է բայց քաղաքական ուժերը չկարողացան դեր կագնել եւ նրանք ովքեր այդ քայլին դիմել էին ոչ էլ այսօր բantadարկված են։ Ես կը կարծեմ, ամենահամարժեք քայլը այս իշխանության որ կարելի անել, հիշում եք, որ մտել էր բունկեր, ասում էր, այն տեսնել հիշում եք, չէ,ինչպես հերիշի տեսք ունի եկել է քաղաքացու վրայ ժամանակը, ճիշտ էր ասում, բայց եկել է իսկապես քաղաքացու վրայ ժամանակը, որը չօգտագործվեց։ Երկրորդը, այսիկա այդ բա, հետո հայրերի փրկության շարժումը Եթե իհսում եք, սկզբի չափ բարձր էներգետիկայով մարդիկ նաև հավակվեցին, ես ամբողջ ամ օրը կամ հ հարաբերակում էի կամ ազգային ժողովի այդ Մաղրամյան փողոցուն էներգետիկան շատ դրաշալի էր, եր, պատրաստել շատ բաներ, բայց ոքը էլ բարձրացած այդ տայզօք ծուսակությունները, որ ավակվել են, չգիտեմ 5-6 որը միավորներ էին հարցերը որոշում, բարձրացած որ արդեն բանի հարց են դրել, պաշտոնների հարց, որ իշխանությունը փոխվի, որ ծուսակությունը քանի, ուրեմն նախարարական պորտֆելը պետք է անձնվի մարս պետ մժային եւ այլն եւ ժողովրդի ողնաշարով զգաց։ Եվ ընդհանրին մի քանի օրը դա արդեն փողոցը էներգետիկա չուներ։ Դիմադրության շարժման ժամանակ ինչներ սխալը, որ հիմա կերկնում է այսօրվա կոմիտեն, հա։ Դիմադրության շարժման ժամանակ հավաքվում էին շատ տստակեր։ Եթե գնում ես հраժարական իմպիչմենտի, պետք է ասես ով է քո վարչապետի տեխնացն, որովհետեւ դա ակսյոմ է քաղաքագիտական, նաեւ քո օրենքի պահանջն է, եթե դու իմպիչմենտ ես առաջարկում, Պետք է դու ասես թե ով է քո թեկնածու։ Ժողովուրդը պահանջում էր, քաղաքագիտությունը պահանջում էր, քաղաքական շատ թե քիչ վերլուծաբանը պահանջում էր, որpիսի ժողովրդի հավատը պիտի ունենաս դու քո դեմքին։ Ինչո՞ւ չասացին։ Չգիտեմ։ Հիմա ազգային կոմիտեն ինչո՞ւ չի ասում, որովհետև ազգային կոմիտեն ինքը ստապալեց հերթական փողոցի պայքարը։ Հիմա ես ի՞նչ պես ասեմ։ Ուրեմն ազգային կոմիտեն ես այդքան էլ ողևորված չէի որ պետք է դրվեր impeachment-ի հարցը։ Բայց բոլոր դեպքերում ազգային կոմիտեն որոշեց, որ պետք է իրականացնի իշխանապողությունը իմպիչմենտի միջոցով։ Էլի նույն դիմアドրիցան շարժման քննին առաջացավ, այսինքն օրակարգը։ Եթե դու բարձապետի տեխնացումը։ Պիտի ունենաս շում ազգային կոմիտեն։ Ուրեմն շատ բնական է, որ այդ որը ժամանակ խոսվեց իմպիչմենտի մասին, խոսում էլ 3-ին, 4-ին, ի՞նչ է որ այդ դarsi մտնե օրակարգ։ Շատ տստակեր, որ մի 10-15 գորбаն քաշքում դու պետք է ասես ով է քո տեխնացուն վարչապետի որովհետեւ նայ ոչ մենակ ասես պահես քո ներսում նայ հարաբարակում հայտարարելis որ եղբայր մենքանում ենք իմպիշմենթի այս տեխնացյով շատ բնական է ոչ թե վերջի պային թակում বেরես ասես այդ գիտեք ժողովրդ այ այս է մեր տեխնացուն որը ոչինչ ասկան մեկինչ է նշանակում եւ ասացի որ ճիշտ կլիներ որ արդեն միտինգ 330 40000 20000 մարտաբակել եւ բացատրել թե ինչ ազգատավ կորցանար կերպարը Նիկոլ Փաշյանը դա անիդիտիվություն է որովհետեւ այնտեղ մարտիկային որոնք ավելի լավ գիտեին թե դա ինչ է կամ ինչպես ասենք արթուքը միացնես էդ նույն բարriers-ը ասեմ որ ça ազգատավ կորցանար կերպարը եւ պատահական չէ որ վերջ շուրերին արդեն մի 1200 հոկի էին այսինքն ինչ էր առաջարկը որ պետք է գնալ արդեն էս ներողություն էդ բառը օկտագորցեցի Երևանը քաղաքականապես այլևս չպետք է բռնաբարել Պետք է գնալ հիմնական կենտրոնական քաղաքներ՝ Գյումրի, հա, Վանաձոր, Հրազդան, Դիլիջան, չգիտեմ, եւ այլն, ասել որ գնում ենք իմպիշմենթի, հա, գործողությունների։ Եթե տեխնածուն դեռ չունեն, ինչպես մենք Քե, ես ասացի պիտի առաջարկել տեխնածու։ Ես ասացի։ Մամոս քանդիր հետեւյալն է։ Ինչու չի առաջարկել ազգային կոմիտեն տեխնածուին։ Ես հիմա չեմ ուզում ինտերդրություններ անել, բայց պատրաստն եմ որտեվ այնտեղ անուններ դար։ Սրանք չեք ուզում, ումսին առաջարկեք, ումսին։ Ձեր քննածի նշանակում է դու երբեք էլ կողջ չես այդ ցրագրի իրականացման։ Տեսեք, պարոն Հակոբյան, եթե դիմադրության շարժման Տապալման համար մարտիկ մեղադրում են շատ ժամանակ Իշխան Սաղաթելյանին, հիմա ազգային կոմիտեի Տապալման համար մեղադրում են Անդրանիկ Թևանյանին, որը Բայց մահ հարթակից ելույթեր ունենում եւ ասում եմ ես պատրաստ եմ ստանձնել առաջնորդություն։ Այո։ Հիմա հարց են տալիս Բաուրե Անդրանիկ Թևանյանը՝ որտեղ է որ ինքը, ինչու չի ստանձնում առաջնորդություն, ինչու է լռել ընդհանրապես եւ կան տեղեկություններ, որ Անդրանիկ Թևանյանին այս լռությունը պարտադրված է, որովհետեւ կան քրեական գործ նրա նկատմամբ, դրա համար է լռելը ես ماسով ինչ կասեք ոչ թե ինքը պետք է ստանձներ պետք է կոմիտեն որոշեր որ դու ես պատասխանատուն եւ դու ես մեր թեկնածուն մի բան որ կոմիտեն չարեց ես ասում եմ խելացախտիկ եք ուզում եմ որ ձեր հարցերը որ տվել եք որոշակի պրովոկացիա կամեջ շատ ճիշտ է ես ցիրում եմ որ պրովոկացիա հարցեր են տալիս բայց ուզում եմ որ լավ ամբողջությամ քորքա հասկանաք ինչ եք ատարում այդ որ հայտարարում եք որ ես հա ես այնտեղ եմ միտինգի Դա ենթադրում է, որ կոմիտեն պետք է իր ներսից այդ պատասխանատուին ֆիքսի թևով է պատասխանատու, բայց եթե կոմիտեն այդ դարձին չի անդրադառնում, ինքը չի կարող ինքնակոչ պատասխանատու լինել։ Ես չեմ ուզում արտահայտել Ադրանիկ Քոչարյանին։ Թևանյանին։ Մայստված եմ ինչանում տվել։ Լավ։ Թևանյան Ադրանիկին, հա, ուրեմն սա մեկ։ Եղբայր Et timka, tima petti voroshi, yeti timi mech meke mikchabile aktiv e, chi nishanakun vor ra irens liderne. Yeti et ait timka ait vora Karabakh komitetn hishume, aisink che duk chek hishi. Այսինքն թիմը ինքն է որոշում ով է իր լիդերը, ով է իր ղեկավարը, այդ լիդեր բառը չեմ սիրել ընդհանրապես, եւ ինքը այդ լիդերին այդ թիմը մատուցում է հասարակությանը։ Ես ինչու եմ ասում, որ պետք է հայտարարեն ով է նացոն, հայտարարեն, որ չէ դեկնացոն վեր կնասի ես վերստեմ պատասխանատվություն։ Շատերը կարող են այդպես ասել ու սրտե ցանկանան։ Այսինքն Անդրանիկ Թևանյանը ազգային կոմիտեի համաձայնությունը ճաննանալով առանց դրա վեր է բարձացել հարթակ եւ ասել է՝ ես պատրաստ եմ ստանձնել առաջնորդությունը լեթեոչ բայց ոչ մի բան չեմ տեսնում որ որևէ մեկը ասի ես պատրաստ եմ ստանձնել ինքը չի ասում ես եմ ձեր առաջնորդը ասում եմ ես ինձ կարող եմ այդ պատասխանատվությունը վերցնել ոնց որ կարող եմ ես ասել կարող եմ դու ասել դա որ չի ստանձնում ու գնում է տուն դրանում բան չկա ո՞վ է գնում չէ պիտի այդ դեպքում ես չեմ ուզում շատ մտնել այդտեղ որտեւեի շատ բաներ կան չեմ չգիտեմ խոհանոցը բայց ես իթեվի ալա գիտեմ որ եթե կոմիտեն որոշեր ո՞վ է թեկնածու Անդրանիկը կլներ, Պողոսը կլներ, Վազգեն Մանուկյանը կլներ։ Օգնում եմ կամ, չգիտեմ, մի այդ կոմիտեից դուրս մարտ՝ լրիվ ուրիշ, ուրիշ շարունակություն կունենալ, որովհետև միանգամ ասացի, ոչ միայն Պարս քաղաքացին, այլև լուրջ պաշտոնյաներ, որոնք այսօր, այո, պետական համակարգում են ուզում են իմանալ՝ ով է այդ ռեկավար, ո՞մե տեխնացում վարչապետ, ո՞վ է վերջապես այդ լիտերը, որտեղ ուզում են մոտենան խոսեն քի բացառում մոտենում են ասեն դու ի՞նչ էիք ինչ երաշխիքներ եք տալիս որ մենք մասին կարողանանք աշխատել։ Ну այդ հասկանեմ ինչի մասն եմ խոսում։ Այսինքն ակսիոմի մասին եմ խոսքը որ դու պարտավոր ես Եթե գնում ես այդ ճանապարհով, եթե քողորակ արքում դա է, իմ письմը դու պետք է դանես։ Հիմա ասում եք ուր է Անդրանիկ, որտեղ է։ Քաղաքացիները հարցնում են, որտեղ է։ Բեմահարթակի څուր յելույթներ ունեցող եւ պատասխանատվություն ստանձնելու պատրաստակամությամբ հայտարություններ արած Անդրանիկ Թևանյանը եւ ճիշտ են տեղեկությունները, որ քրեական գործ կա եւ ինքը այդ քրեական գործով կաշկանդված ուղակի լրրել է եւ վերջին օրերի լրությունը հենց պայմանավորված է դրանով։ Ես քիչ առաջ հեռախոսով խոսեցի Զանգերեր, բայց ասեմ ձեզ։ Անդրանիկ Թեվանյանը առաժм այդ իշխոր է կոմիտեն, որ որոշում է, այդ կոմիտեի հետ են որոշումներ ընդունում։ Ինքը բնականաբար Երևանում է, բայց առաջի անգամ եմ լսում, եւ այս պահին կարող եմ շատ պատասխանատու ասել, որ այդ բիսի արժ չկա, ի՞նչ։ Գրական գործ, այդ բիսի շատ պատասխանատու կարող եմ ասել։ Ես ասում եմ, երբ դեք էստեղ մի բան պիտի ասեմ։ ERP-ի մեծին միասին աշխատելու հետ կապված երկու կարևոր հարցը առաջնու քննարկենք առաջինը որն հնարավոր է հանկարծ հետ կագնել այն ورا կարքից որը կան այսինքն ամբողջական իշխանապետություն որտեղ քաղաքապետը առանց ամբողջական իշխանապետության ու չի դառնալու անիմաստ է հա իրենք ասեցին հա եւ ապագան ցույց տվեց որ այդպես է որովհետեւ եթե հիշում եք իսկապես ասացին մենք քաղաքապետ տարան որովե պաշտոն չենք ուզում ենգն մենք Բանն է Հայաստան, եւ ասեմ որ շատ կարեւոր հաղթանակ արցանագրեց մայր Հայաստանը եւ Անդրանիկը եւ թիմը շատ լավ աշխատեցին նախընտրականի տամբոց ժողջան։ Եվ երկրորդ արձը, որի շատ կարեւորը, ասացի կարող է լինել պահ Անդրանիկ, որ մենք որոշումը ընդունենք։ Ահա ասացի ովքեր են որոշումը ընդունելու, ասեց մենք։ Այսինքն կարող է լինի պահ, որ մենք որոշումը ընդունենք, իշխոր մեկը անկարծ չեղարկի այդ որոշումը։ Երտպես որ ոչ եւ այդպես էլ եղելը։ Մենակ ենք աշխատել այս ընթացքում, բայց այդպիսի բան միտասեմ, երբ խո Հաղորդում է մադիրի դաշտը, տտեր չկան դես։ Նույնիսկ Հայաստան դաշինք հայտարարեց, որ աջտպանում է Անդրանիկ Թևանյանին, հա, դեգնացին է, բայց մի օքու եմ տեսել այս ամբողջ ընթացքում, որը եկել աջտպանել է, դեպքում նաև հarts առաջացավ այդ դեպքում ի՞նչ է հայտարարում, որ աջտպանում է։ Ամբողջ ընդդիմադիր դաշտը իրեն մեկուսացված սպայեց, եւ չէին նավատում, որ կարող է աջակցություն գրանցել։ Հիմա ասել, որով հետեւ Անդրանիկ Թևանյանը, չգիտեմ, է, քրեական գործ կա եւ այլն, եւ այլն, դասավորական, այսպես բամփասանկներ են գցում լրատվական դաշտ։ Դու ճիշտ ես ասում, իհարկե այդ արцоոր դալիս ես նշանակ մեծ որոշմարտ կան ականջին ասել եմ, թե բանկա, ես ասում եմ, որ ես բացառում եմ ողակը, որովհետև ես երեկալ երեքան չեմ, երբ որ առաջարկեց իրենց այդ աշխատել, ես մի քանի հարցեր ներեցի եւ այդ հարցերի պատասխանները ինձ գուցելը ազգային կոմիտեն ինքը որպես կոմիտե դաթարել է գույություն ունենալ թե ոչ ասեմ ահա այնտեղ ինձ համար հարգելի մարդիկ կան այդ կոմիտեյում ես չեի իսենա որ սա մայրամուտ լիներ այդ բարձանքս համար ես մտածում եմ ինչքան գիտեմ դեր քննարկումների մեջ են ես ուսամ կցանկանա որ գտնել ճիշտ ոչ այն երկիա կիջի Ասմայում, վիճակ, ես ասում եմ, այն ել վիճակ, ընդհանրապես չկա այն ել վիճակը։ Եթե կա միտք, եթե կա իսկապես ցանկություն այդ այդ վիճակը փրկել, միշտ կա ճանապարհ ինչպես փրկել դա։ Այսինքն ցանկությունը չկա իշխանապողոսը։ Ես կարծում ճանապարհը։ Հիմա իրների մոտ այդ ցանկությունը միակամ չէ փոխել իշխանությանը։ Անդմությունը ես քիչ առաջ ասացի, երբեք միակամ չի եղել եւ շատ դեպքերում որ կարելի աջակցություն գրանցել միանգամից անձնական, քուսակցական, այս դեպքում նաեւ թայվայական ինչ-որ խաղերի մեջ են մտնում, բայց visualization այդ խոսոցը բոլորն են ասել։ Բայց հիմա ես չեի ասի թե ավելի շիք չեմ ցանկանում որ այդ մարտիկ, որոնք ստանձնել են պատասխանատվություն, որը պիսի իսկապես սա մայրամուտ լինի իրենց համար, որովհետեւ հատկապես մարտիկ կան, որոնք մեծ կենսագրություն ունեն։ Ես չեմ ուզնա որ այդ կենսագրությունն էլ ինձ համար անաստանալի մնաց թե ինչու համանափակվեցին 5 հոգով որ պետք է որոշեն թե ով պետք է դառնա կոմի անդամ։ Բանհապոյան, դուք չեք ընթանում քննադատությունը, որ հենց այս ընդդիմությունն է, որ ամեն անգամ ամրացնում է Փաշինյանի իշխանությունը։ Օրինակ, եթե ձes քննադատողները, ընդդիմադիր դաշտի քննադատողներըն ասում են, տեսեք, դուք անգամ Երևանի քաղաքապետի պաշտոնը չկարողացաք վերցնել, բայց ինչpesեք Նիկոլ Փաշինյանի իշխանություն վերցնել։ Դուք իմ այսօրაც լրիչից դահացած եք ես ուզում եմ հասկանալ ընդդիմությունը ամեն անգամ ուժեղացնում է իշխանությանը։ Եթե ամ, եսպես կձվակերպեմ։ Մի քիչաբելիկ հաղակիցները դեռ ինքը ձվակերպեմ։ Ամեն անգամ ընդդիմության partությունը ուժեղացնում է որባ իշխանության դիրքերը։ Այս ձվակերպը մեշաբտավելի ճիշտ է։ Ես թվարկեցի նույնիսկ, հա, նույնիսկ ժամանակ առ ժամանակ, հա, ֆրկության շարժում եւ այլն եւ այլն, ամեն անգամ այդ partությունները որ ինքը իրեն part տվեց իշխանությունը շատ գործ չա, իշխանությունը ինչքան խոսում է, ինքան ինքը իրեն արվածում է։ Անդիմությունը ինքը ինքը է պարտվես, որովհետև ան ծրագիր կամ ծրագիրը դրվում է մի այլ բան ար, հ, է արու, հա? Եվ այս դեպքում ինչքան քանի դեռ անդիմությունը չշարունակի պարտվել, այդքան ժամանակ իշխանությունը ավելի կամրաբնդի դիրքեր եւ Նիկոլ Փաշինյանը իրավունք ունենա այդ անէթետությունը շփոթմեկ նստել Պետրոսյան, եթե ունի ճանը մասը։ Եվ հետևապես ինք դին ըն պարտվող ըն դիմությունն արդյոք չի կիսում նաև եւ Արցախում եւ Հայաստանում բոլոր զարգացումների պատասխանատվությունը։ Չէ, դա դա ակսիոմին է, դու ակսիոմի եք, մասին եք խոսում։ Իհարկե, ըն դիմությունն էլ պատասխան։ Գիտեք, այստեղ մի բան պիտի ասեմ։ Եվ megaphone-ը ոչ միայն պատասխանատվություն, այլ նաև megaphone։ Պատասխանատվությունը ավելի քաղաքական է, այլ megaphone-ը մի քիչ ավելի։ Իմը ասեմ ձեզ։ Ցավոք սրտի <s> <Ա> այդ λεքսիկոնը որ օկտագորցում էր որbaşı իշխանությունը ամեն ինչում մեղադրում է, հա, նախկիներին։ Ցավոք սրտի անուղղյորեն այդ նույն բառապաշարով խոսում այսօրվա անդիմությունը ամեն ինչում մեղադրում է միայն իշխանություններին։ Ոչ։ Դու իշխանություն ես անդիմություն առավելեւս երբ խորհրդարանում ես, դու իշխանություն ես այլևս։ Դու քո փա իշխանություն ունես, եւ դու պարտավոր ես այդ քո փա ունեցած իշխանությամբ նրան հակակշռել։ Այլ արծե որ էստեղ պիտի մի քիչ բաղագծերը, ասեմ, գիտեք մեծամասնության հետ քաղաքականության մասին խոսել առավելևս ազգանյոմ դրաշնամ գլխով պատնարվացել։ Եվ իրեն չթակցրեցին, ասինա, եթե դուք պետք է քաղաքականության մասին խոսեք, մենք դες գծեցինք, երწեցեցին հոկտեմբերի 25-ին, բայց որևէթե քիթմարտներին չստացան, այդ լկտյությունը շարունակվում է մինչև այսօր։ Հիշում եք այն մի ես չոր տեսքով մի պատգամավոր կա ծիծաղելով ասում է դե մենք գիտենք երբ պետք է սեց ու դենդիմությունն է եւ հաջորդ օրը քիթ մարութին ոչինչ չստացած նորից ճպտալով մտնալ խորհրդարան ես ասացի ադ, այդ ներքին գործոց նախարարը որը գելուտին է այսօր ի քնիկ նիկոլ Փաշյանի церկի գերլոցինը նայ այնքան անբարոյական է որ կարող է հրաանգել զոհվածների ծնողներին որ փաթաթվել էին իրենց զավակների շիրիմին քարշ տալով տանի վարչություն եւ ոչ մի պատասխանատվություն չի կրել կամ դատախազը երբ պաշտպանում են ղզիկ ազգային ժողովի նախագահին որ հրամայում է церկեր եւ այլն ուզում եմ ասել հետեւյալի մասին իրենք համարժեք պատասխան չտվեցին արթուրին քիչ արաջ որ խոսում էի արթուր Չախոյանի շատ տեղամարտային պահվածքեր Գիտեր որ այս իշխանությունն դրան չէր պատժում եւ գցել էր տակը ճիշտ դերան ու ուրքի թմարոտի ջարդումը։ Այդ եթե այս դիմումները այդպես անել, այսօր էլ այդ միջադին չէին գնի։ Բռնության կոչ է կանոն։ Այո, եթե դա բռնության ծեր հետից կարող են գալ իրավապահ։ Ես երկու առիշտ ժորնալիստ եմ։ Ի՞նչ ենք անում դուք Ձեր եթերը բանանելու համար։ Ի՞նչ ենք անում որ դա ասում եք, բայց ասեմ Ձեզ, ասեմ Ձեզ։ Ինչգիտեմ որ երրորդ անգամ այդ մասին հայտարարել եմ։ Եթե ո՞ր պետական իշխանությունն է։ Ո Եթե քո արժանապատվության հերն է անիցում, եթե հրամայում են որ քո ձերքերը բռնեն իր դիգնապարները եւ նա թքում է քո երեսին, եթե գալիս է կանգնում է ազգային ժողովի ամբիոնին, բղծում է այդ ամբիոնը եւ ամնա վրճի խուլիգանը հայանքն է տալիս անդիմադիր քին պատգամավորին, դրա ակաժները կտրելը տեղին է։ Ինչ անես դրանից հետ։ Ես գիտեք, իսկապես հիմքեսագրության թույլ չտալիս էդ պետ խոսել, հա դե կամ պատգամավոր դիվանը պետություն եմ ներկայացրել parlamento-ով կլինի թե դիվանագիտությամբ բայց որտեś մեծ դեմդ խուլիգան է կاگնած ի՞նչ անես իրենց այդ գրակ դրանց գրակետ խոսքը քաղաքական խոսքը դրանց համար ոչ մի բան է այդ ոչը բնորոշ է բացառապես բռնապետական պետությունը իրանք այո իրանք այս ոչը գիտեի քիչ առաջ խոսեցինք չէ՞ ժողովրդավարությունը որ մտի փաթաթան է դարձել որ թքած ունի ժողովրդը թքած ունի հասարակության վրա չեմ թաքցնում ես հիաստափող տեսակ չեմ այս մարտո ապրելը չի գալիս, երբ տեսնես ինչ խուլիգաներ խուլիգան են, թե դեպի խուլիգաներ իշխանություն չ ռեկավարում են քո պետությունը, քո երեխաների, քո, այսինքն քո արևանի, քո ժողովրդին օգտեր են ռեկավարում։ Իդեպ 3 Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Հայաստանում հաղթեց ժողովրդավարությունը, բայց Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման ժամանակ դատավորը, դատական նիստերիից մեկի ժամանակ ասում է, որ Սերգեյ Մարապյանը իդեպ ասում է, որ Armen Ashotyan-in veragrvogh phogeri lvatsman hantsa kazm-ə batsakayume, himnavor kaskaz-ə batsakayume, bayts Armen Ashotyan-ə aisor bantume, aisinkhn datavor asume vor himnavor kaskaz-ə batsakayume, bayts Armen Ashotyan-in megadrumen phogeri lvatsman mech yev ink' aisor bantume, yev ayr yerkri rëkavarə 3 anayn herustankelut'ya yeterit asumer Hayastanum haghhthets zhogovertavarlut'yunə. Իդ ես դեպի հարմենի շատ արգում եմ։ Ինքեն եզագիքեր բարներից է, եզագի որ իսկապես ես տեսել եմ նաև դրսերում Բրյուսելներում getElementById-ները իսկապես ոչ մնակ քիղլ քունի նաև մատուցել գիտի եւ իսկապես իրենք վախենում էին Սարսոպմեն, armeni pafvaskից եւ այդ անեթությունը որը ստեղծել են, հա։ Ուղերի լվացում միշտ դա դատավորը ասում է հանցակազմը բացակայում է։ Armenich, eto i mičarel Serian o Hayani hetel kapatserek 4, eli bolori het kelin. Sa irans zerragirne, vošpo pataskhan čit a, vor inchu es martun aytkan mas. Kam Robert Kocharyan ir aytkan mas tatsatserecin, heto parstmets vor sarmana darakan normen khaqtel nstatsnelov. Sa ir es zerragirne agavni. Dra amar France massin vor khosel enkan mišd kareliya asel, bats animast da asel. France is petki azatvel. Menk čqarugatsank haskanal vor mez Նույնիսկ միջազգային իրավունքը թույլատրում է որ պսի կարողանাক մեր արժանապատվությունը պահելու համար դիմել ցանկացած քայլի։ Համարժեք չենք թե քաղաքական մահապարտ ընդդիմադիր չունենք։ Օրինակ, ընդդիմադիրներ չունենք, որոնք չվախենան օրինակ Աշոտյանի նման գնան ամիսներով նստեն բանտում։ Դա հաստատ Աշոտյանի տարել որովքեշատ խելացի է Աշոտյանը ամեն նախադասություն սրանք չեն կարողանում մարսել, որովքեշատ բան չենն էլ հասկանում։ Ես հայը արմենի շատ լավ գիտեմ ստիք քննությունը նա է չէ նրանք կարողանու՞մ են տանել մարդկանց ֆիքսում են որ կարելի է կամ դատական ինչ որ հայց է ներկայացնում ին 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 հետ կապված հարց ներկայացրել է ես այլ պակեցի ինչ գիտեմ այս հարցաշրջից հետո ես ունեմ մեկ անկիծած Գրգոր չի հարուցվի ձեր ի՞նչ եք ուզում ասել այդ կապ չունի ես ուզում եմ ասել առաջի դեպքը չի որ լրագրողը երբ ես ին գնահատականներն եմ հնչեցնում ասում եմ որ բռնության կոչեր եկան միամիտ չեմ, հենց այնպես չեմ ասում, դրա համար մեկ անգամ եւս ծեր ասած այդ բռնցքյան կոչը ուզում եմ ժողովրդին դիմեմ, եթե դուyl կտակ, բայց այդ բռնցքյան Համեցիք արգելի քաղաքացի իսկապես շատեր եկած են որ իմ խոսքի մեջ երբեմն ինչ-որ ծայրահեղ գնահատականներ են լինում, առաջարկություններ են լինում, բայց ասեմ, որ միտումնավոր ոչ թե հենց այնպես է դա, միտումնավոր եմ դա ասում, որովհետեւ ես դիտում եմ, որ եթե քո իմ մեր օպերատրի մեր լրագրողի իրաւունքների վրա բռնանում են արդյունքում երբ գեղախտում են մեր պետությունը արդյունքում եւ մեր արժանապատվությունը այսօր ցեխաջրի մեջ է կծած մեր պետության եւ այդ տեսակին պետք է ամեն գնով այդ տեսակից ազատվել այո եթե պետք է պետք է մտնել հենց իրենց կաբինետների մեջ ծնյակ եւ դուրս շփորտել եւ այո ես խոսում եմ նայել ցանուտ ներելով միջազգային իրավունքին, մարդու իրավուկներին։ Շատ-շատ կոնվենցիաներից որտեղ նշված է ստակ, որ ժողովրդավարական պետությունների մասին է խոսքը, որ եթե քո իրավունքին բռնանում է իշխանությունը, որ եթե քո արժանապատվության ներանից ու mec կամ քո հասարականդրական իրավունքին բռնանում է եւ հասարականդրության վրա իդ ցերն եմ ակրում, դու abstambելու իրավունք ու ունես, իսկ abstambել adna տարբեր դրսևորումներն ունի։ Այսօր մենք ենք եղավ որ թույլ ենք տվել այս բռնապետիկները մեր պետությունը գլխատել եւ մեր արժանապատվությունը պետք է։ म, Մենք այսօր սուբեկ չենք։ Ես ասում եմ, երբ խոսում եմ իմ երբեմնի կամ նախկին ուրեմն գործընկերների հետ՝ տարբեր պետությունից զարմացած եմ, որ Հայաստանը կարող այսպիսի է այսպիսի ռեկավարացումներ անել, որտեղ որտեղ ձեռ են առնում մեր պետությանը։ Վերջին խոսքս եթե դուք տաս արի աղ։ Մուսադվэг։ Ես չեմ մուսադվի։ Ես ահին տարիք ունեմ, բայց վստահ եմ, որ շատ կարճ ժամանակում կտեսնեմ, որ Նիկոլ Փաշյանը կհայտնվա այնտեղ, որտեղ պետք է, ես չեմ զննա, որ ու իրան վերածնա։ Պետք է իրան պահել եւ ծերունդերին ցույց տալ, կանի դեր կենթանալ, թե ինչ-որ միջված կասկածա դա կործանար արկեր պարեն կունեցել, որ մեզ այսօրն է հասցրել։ Եվ վստահ եմ, որ մենք կհասնենք աջակցության։ Հիմա կապչն այսօրվան դիմությունը մի քիչ լավ է աշխատում, ավելի աշխատում, վաղնոր ընդդիմություն կծնվի։ Իհարկե ժամանակի կորուստը նա այդպես սուսում որ մենք այս չարիքից այս դահիճից ազգային գազատվենք ինչպես ազատվել ենք ժամանակին միուս դահիճներից շնորհակալ եմ արգյուղին շնորհակալ եմ հartzazrուցի համար հարգելի հեռուստադիտողներ հիշեցնեմ 168 tv-ի եթերում ես զրուցում եայի ռուբիկ ակոպյանի հետ ցտեսություն